Կհրաշքն ամենօր ուղերձների շարք, Հայրաստու անպատմելի սերը։ Մենք շարունակում ենք ուղերձների շարքը, որը կրում է լավագույն մաղթանքը անվանումը։ Ընթերցենք 2 Կորինթացից 13-րդ գլխի 13-րդ խոսքում տեղ գտած մաղթանքը, որի շուրջ կառուցված են այսօրվա և առաջիկա օրերի ուղերձները։ Տեր Հիսուս Քրիստոսի շնորը, Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը ձեզ բոլորիդ հետ, ամեն։ Սիրելի բարեկամ, երբևէ մտածել ես, թե ինչ է մարդուն տալիս հայրական սերը? Ես շատերին եմ ճանաչում, որ դժվարանում են այս հարցին պատասխանել, քանի որ մեծացել են առանց հայրական սիրո ու հոգատարության մշտական դրսևորումների, սակայն նման մարդկանց, ինչպես նաև հայրական սիրո մասին բարի ու դրական հիշողություններ ունեցողների համար, Աստված առաջարկում է իր հայրական սերը, որը գործում է ոչ միայն մարդու մանկության տարիներին, այլ մշտապես, մինչև մարդու երկրային գոյության վերջին ակնթարթը։ Մարդու հանդեպ Տեր Աստծու հայրական սերը իր մեջ ներառում է աննկարագրելի մի ապահովություն, ամենօրյա խնամք և ջերմագույն հոգատարություն։ Տիեզերքի արարիչը, ամենակարող ու ամենագետ Աստված իր հայրական խնամքը, հոգատարությունն ու ապահովությունն է առաջարկում բոլոր այն մարդկանց, որոնք կընդունեն Տեր Հիսուս Քրիստոսի գերիշխանությունն իրենց կյանքերում։ Աստված Հայրը միայն Հիսուս Քրիստոսի ուսուցումներն ընդունողներին և նրա կատարած մեծ զոհաբերությանը հավատացողներին։ Ընթերցենք Հովհաննեսի ավետարան առաջին գլխի 11-13 հատվածը։ Յուրայինների մոտ եկավ, բայց յուրայինները նրան չընդունեցին, սակայն նրանց, ովքեր ընդունեցին նրան և հավատացին նրա անվանը, իշխանություն տվեց Աստծու որդիները լինելու։ Նրանք չծնվեցին արյունից, ոչ էլ մարմնի ու մարդու կամքից, այլ ծնվեցին Աստծուց։ Որպիսի քո կյանքում գործի Պողոս Առաքյալի լավագույն մաղթանքը, դու նախ պետք է վերստին ծնունդապրես հավատալով և ընդունելով Տեր Հիսուս Քրիստոսին և նրա ուսուցումները։ Սակայն Աստծու հայրական սիրո հոգատարության, խնամքի և պաշտպանության դրսևորումները նաև երբեմն խրատի տեսքով են լինում, ինչը մեզ հետ է պահում բազում կործանարար ու մահաբեր վտանգներից։ Սա է իրական հայրական սերը։ Ընթերցենք Եբրայեցիս թղթի 12-րդ գլխի 6-11 հատվածը։ Որովհետև Տերն ում սիրում է, խրատում է, պատժում է ամեն զավակի, որին ընդունում է։ Եթե խրատին համբերեք, Աստված ձեզ հետ իբրև որդիների կվարվի, որ որդուն Հայրը չի խրատում, բայց եթե առանց խրատի մնաք, որին բոլորն են մասնակից, ուրեմն խորթ եք և ոչ հարազատ որդիներ։ Մենք ևս մեր մարմնավոր հայրերին խրատող ունենալով նրանցից ամաչում էինք, որ չափ առավել պետք է հոգիների հորը հնազանդվենք, որ ապրենք, որովհետև սրանք մի որոշ ժամանակ ըստ իրենց կամքի էին խրատում, բայց նա մեր օգուտի համար, որպիսի նրա սրբությանը հաղորդակից լինենք։ Եվ ամեն խրատ տվյալ պահին ուրախություն չի տվում, այլ տրտմություն, սակայն հետո դրանով դաստիարակվածներին արդար խաղաղության պտուղ է տալիս։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, Տեր Աստծու հայրական հոգատարության մաս են կազմում նաև նրա խրատները, որոնց նպատակը քեզ նրա սրբությանը հաղորդակից դարձնելն է։ Սրբության կյանքը մեր ապահովությունն է, սրբության կյանքը մեզ պահում է Հայր Աստծու ապահովության տիրույթում, սրբության կյանքը Աստծու կամքն է մեզ համար։ Տես առաջին Թեսաղոնիկեցիս 4 գլխի 3-րդ խոսքը։ Հայր Աստծու սերը անպատմելի ու սքանչելի մի սեր է, այն մեզ ապահովություն և որդիական վստահություն է փոխանցում։ Իսկ դու ընդունել ես Տեր Հիսուսին որպես քո կյանքի Տեր և Թագավոր, դու նվիրվել ես նրա կամքը այս երկրի վրա կատարելու և նրա պատվիրաններին հնազանդվելու ընթացքին, դու վայելում ես Հայր Աստծու սերը, նրա հոգատարությունը, պաշտպանությունն ու խրատները քո կյանքում։ Տեր Հիսուս Քրիստոսի շնորը, Աստծու սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը ձեզ բոլորիդ հետ, ամեն։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ, շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։